Երևան Դոհա, նոր չարտերային ուղղություն։ Օգոստոսի 21-ին Կազունիոն տուրօպերատոր Բայրուստարի կազմակերպմամբ և Վիզիտ Քաթարի համագործակցությամբ Երևանից Դոհա մեկնեց առաջին չարտերային չվերթը։ Թռիչքներն իրականացնում է Fly One Armenia ավիաընկերությունը։ Նոր ուղղությունը հնարավորություն է տալիս բացահայտելու Քաթարի մայրաքաղաք Դոհան, որտեղ համադրվում է արևելյան մշակույթը ժամանակակից քաղաքային կյանքին և հնարավորություն տալիս բացահայտելու հանգստի ամենատարբեր հնարավորությունները։ Կազունիոն Բայրուստարը միջազգային Ռուստար հոլդինգի կազմում ընդգրկված տուրօպերատոր է, որն ավելի քան 25 տարի գործունեություն է ծավալում զբոսաշրջության ոլորտում։ Այս տարի մենք սկսել ենք մեր գործունեությունը նաև Հայաստանի շուկայում։ Մեր գլխավոր նպատակն է բացել նոր ուղղություններ, ապահովելով բարձրակարգ սպասարկում ինչպես տուրիստական գործակալությունների, այնպես էլ մեզ ճանապարհորդող զբոսաշրջիկների համար։ Նկատելով զբոսաշրջիկների հետաքրքրությունն այս ուղղությամբ, Տիգրանյանը ուրախությամբ նշեց, որ առաջիկա երեք չվերթներն արդեն գրեթե ամբողջությամբ ամրագրված են։ Այդ իսկ պատճառով հոկտեմբերից Երևան-Դոհա չվերթները կլինեն շաբաթական երկու անգամ։ Տուրփաթեթը ներառում է ավիատոմսը, հյուրանոցային կացությունը նախաճաշով, տրանսֆերը, բժշկական ապահովագրությունը։ Այսինքն զբոսաշրջիկին առաջարկվում է ամբողջական պատրաստի տուրփաթեթ առանց ճանապարհորդության հետ կապված կազմակերպչական և լոգիստիկ հարցերն ինքնուրույն լուծելու անհրաժեշտության։ Երևանից Դոհա թռիչքը տևում է մոտ 3 ժամ և իրականացվում է Fly One Armenia-ի Airbus A320 օդանավերով, իսկ տուրերի արժեքները սկսվում են մեկ անձի համար 200 հազար դրամից։ Մեր համագործակցությունը սկսվեց դեռ ձմռանը, փետրվար ամսին, Կազիունիոն տուրիստականի հետ։ Ցավոք աշխարհաքաղաքական իրավիճակից ելնելով հետաձգել էինք մեկնարկը։ Այսօր մեծ ուրախությամբ վերջապես մեկնարկում ենք դեպի Քաթար թռիչքները։ Սա Կազիունիոն Բայրուստար տուրօպերատորը և Fly One Armenia-ի համատեղ ծրագիրն է։ Նաև արձանագրեմ, որ այսօրվա թռիչքի բոլոր 180 նստատեղերը զբաղված են, ինչը շատ լավ նշան է։ Սկսում ենք Քաթարով, բայց ես համոզված եմ, վստահ եմ, որ մեր համագործակցությունը Կազիունիոնի հետ կզարգանա, համատեղ ծրագրերը կբազմանան և սա առաջինն է ու բայց վերջին ուղղությունը չէ, որ մենք համատեղ թռիչքներ կիրականացնենք։ Դեպի Դոհա մեկնել ցանկացողները կարող են դիմել Հայաստանի ցանկացած տուրիստական գործակալություն։ Իսկ Քաթարի մայրաքաղաքն իր այցելուներին առաջարկում է մեկ ուղղության շրջանակում համատեղել շոփինգը, գաստրոնոմիան, էքսկուրսիոն ծրագրերն ու ծովափնյա հանգիստը ժամանակակից ճարտարապետության և արևելյան մշակույթի յուրահատուկ համադրությամբ։